Ողջույն բոլորին։ Բարի գալուստ համով խոհանոց։ Այսօր առաջարկում եմ միասին պատրաստել զատիկի կուլիչ, որը շատ համեղ ուտեստ է եւ կարելի է մատուցել տնական սեղանին։ Բաղադրատոմսը պատրաստելու համար մեզ հարկավոր է կաթ, որը պետք է լինի գոլ վիճակում, ալյուր, չամիչ կամ ցանկացած այլ չերեխեն ձեր նախընտրությամբ, ցանկալի է մանր կտրատել, նարնջի հյութ, նարնջի կեղև, քերիչով անցկացված, կարագ, շաքարավազ եւ երկու հավքիթ։ Իհարկե չենք մոռանում նաեւ դրոժի մասին։ Հստակ չափաբաժինները կթողնեմ տեսանյութի ներքևի նկարագրության բաժնում։ Նախ պատրաստենք թթխմորը։ Ամանի մեջ լցնում ենք գոլ կաթ, ավելացնում ենք 1.5 թեյի գդալ խմորիչ, 1 ճաշի գդալ շաքարավազ եւ այս ամենը մի լավ խառնում ենք, մինչեւ խմորիչը լուծի ամբողջությամբ։ Զանգվածին ավելացնում ենք նաև 2 ճաշի գդալ ալյուր, մի լավ խառնում, ծածկում եւ թողնում մոտ 20 րոպե, մինչեւ որ լավ փրփրի զանգվածը։ Սան րոպե անց մեր թթխմորի զանգվածը արդեն իսկ պատրաստ է։ Կարող ենք ավելացնել մնացած բաղադրիչները։ Ավելացնում եմ շաքարավազ, 2 հավքիթ, խառնում եմ այնքան, մինչ ստացվի համասեր զանգված։ Հաջորդիվ ավելացնում եմ նարնջի հյութը, նարնջի քերիչով անցկացրած կեղևները եւ փակեցված կարագը։ Ընդ որում նշեմ, որ նարնջի կեղևը քերելիս միմյան դարձնում ենք նարնջագույն հատվածը, սպիտակ հատվածը չենք քերում, որպեսզի մեր կուլիչը դառնություն չստանա։ Մի քանի փուլով ավելացնում եմ ալյուրը եւ հունցում ձեռքերին չկպչող փափուկ խմոր։ Ցանկության դեպքում խմորին կարող եք ավելացնել նաեւ մի փոքր վանիլին, շատ համեղ համ է հաղորդում։ Սկսում գդալի օգնությամբ, այնուհետև ձեռքերի օգնությամբ հունցում եմ փափուկ եւ նոր խմոր։ Պետք է ստացվի նմանատիպ փափկության խմոր։ Վերջ ծածկում ենք մեր խմորը եւ թողնում տաք տեղում մոտ 1 ժամ հասունանալու։ Այն պետք է զանգվածով մոտ 2 անգամ ավելանա։ Ձեզ համար 1 ակնթարթ, իսկ ինձ մոտ 1 ժամն արդեն անցել է եւ մեր խմորը պատրաստ է։
Չամիչը հարկավոր է երմանջրով լվանալ և չորացնել։ Եթե օգտագործում եք չրեր, ցանկալի է կտրատել չամիչի մանրության։ Խմորը բաժանում ենք երկու հավասար մասերի։ Մի գունդը մի կողմ կդնենք, կզբաղվենք մեկով։ Խմորի գունդը, որքան հնարավոր է, մեծ չափսերով գրտնակում ենք։ Խմորը շատ փափուկ է և շատ հեշտությամբ է ենթարկվում։ Բացված խմորի վրա բարակ շերտով կարակ ենք քսում։ Սերտի վրայից շաղենք տալիս մեր չամիչը, չրեղենը, ես նաև ավելացրեցի մարացված ընկույզ։ Ռուլետի տեսքով զգուշորեն փաթաթում ենք։ Նույն գործողությունները կատարում ենք նաև խմորի երկրորդ գնդի հետ։ Գտնակում ենք մեծ չափի, պատում ենք կարակով և վրայից շաղենք տալիս մեր չամիչը։ Վերցնում ենք մեր առաջին ռուլետը, տեղադրում ենք մեր երկրորդ բացված շերտի վրա և սկսում ենք միասին փաթաթել։ Եզրերը զգուշորեն ամրացնում ենք, որպեսզի չբացվի։ Դանակի միջոցով մեջտեղից այսպիսի կտրվածք ենք կատարում։ Կտրում ենք մինչև վերջ, սակայն վերջի հատվածից 4 սանտիմետր թողնում ենք, որպեսզի ամբողջությամբ չբացվի։ Զգուշորեն մեր կտրատած շերտերը փաթաթում ենք։ Շերտերը միմյանց վրա փաթաթելով հաջորդականությամբ այ այսպիսի տեսք ենք ստանում։ Կուլիչը տեղադրում ենք նախապես պատրաստված կաղապարի մեջ, թողնում ևս 20 րոպե, որպեսզի չափով էլ ավելի մեծանա և թխում։ Թխում ենք 180 աստիճան տաքացված ջեռոցում 45-50 րոպե։ Մեր անուշաբույր և անչափ համախ կուլիչը պատրաստ է։ Վրայից պատում ենք շաքարի փոշով և մեր կուլիչը պատրաստ է։ Նուրբ, փափուկ, փխրուն, պարզապես իդեալական զատկական կուլիչ, որը ըստ արժան վույնս կգնահատվի, քանզի այն շատ համեղ է և շատ անուշ է բուրում։
Դե ինձ սիրելիներս, հուսով եմ հավանեցիք իմ բաղադրատոմսը, կպատրաստեք, կզարդարեք ձեր սեղանները, իսկ մենք կհանդիպենք էլ ավելի հետաքրքիր բաղադրատոմսերով։ Չմոռանաք բաժանորդագրվել ալիքին, ինչպես նաև թողնել մեկնաբանություններ։ Ցտեսություն!